Օգտագործեք հավատքի էներգիան։ Նախաբան։ Հույսի կորուստը մարդկությանը սպառնեցող մեծագույն վտանգն է, քանի որ այն թունավորում է նրանց կյանքը։ Աշխարհը լիքն է կործանված և մասնատված տարածքներով ու երկրներով, որտեղ մարդիկ ապրում են վախով բռնված։ Բազմաթիվ են այն տարածքները, որտեղ մարդիկ դատապարտված են սովամահության։ Մասնագետներին ամենահաճախ տրվող հարցերից մեկը հետևյալն է. արդյոք որևէ հույս կա կործանվող մարդկության համար։ Եթե մի պահ հայացք գցենք մեզ շրջապատող մարդկանց կյանքին, ապա կհասկանանք այս խոսքերի իմաստը։ Եթե խոսքը գնում է որևէ գործի մասին, անկախ նրանից անձնական է այն, հասարակական, թե նույնիսկ համազգային, որքան էլ ջանք ներդրվի այն իրականացնելու համար, չի ստացվի, քանի որ իրականությունը կհաղթի հույսին։ Ինչպես պետք է ապրեն քրիստոնյաներն այս պարագայում։ Քրիստոնյաները պետք է կատարելապես ապավինեն Աստծուն և վստահեն Նրան այնպես, ինչպես երեխան անվերապահորեն վստահում է իր մորը։ Անկախ նրանից, թե ինչ է կատարվում մեր շրջապատող աշխարհում, մենք չպետք է կորցնենք մեր հավատքը։ Հավատքը զորություն ունի ամեն բան վերափոխելու և նորոգելու։ Երբ մի մարդ մոտեցավ Հիսուսին, որի որդին բռնված էր պիղծ ոգով և հարցրեց, թե ինչ պետք է անել, Հիսուսը պատասխանեց. եթե կարող ես հավատալ, ամեն ինչ հնարավոր է նրա համար, ով հավատում է։ Այս մասին կարդում ենք Մարկոսի ավետարանի 9:23-ում։ Հենց որ այս մարդու մոտ ձևավորվեց մտածելակերպ, հիմնված Հիսուսի խոսքերի վրա, նրա որդու կյանքն ամբողջովին փոխվեց։ Քրիստոնյայի գիտակցությունը և դիրքորոշումը պետք է հիմնված լինի Աստվածաշնչի վրա, քանի որ թե ճակատագիրը, թե հանգամանքները գտնվում են մեր իշխանության ներքո, եթե հավատքով ապրում ենք հաղթական կյանք։ Աշխարհահռչակ կորեացի քարոզիչ և հովիվ Դեյվիդ Յոնգի Չոյի այս ոգեշնչող գիրքը կնորոգի ձեր հավատքի կյանքը։ Հավատքով դուք կսովորեք ապրել հաղթությամբ և փառավորել Աստծուն։ Գլուխ առաջին. Հաջողության և լեզվի ֆունկցիոնալ փոխազդեցությունը։ Նոր գիտակություն, նոր լեզու։ Ավստրիացի բժիշկ Կոնստանտին վոն Էկոնոմի 1876-1931 թվականներ հետազոտությունների համաձայն մարդու ուղեղի շերտերի հաստությունը, որը նման է ընկույզի, կազմում է ընդամենը 3 մմ, իսկ եթե հնարավոր լիներ այդ շերտերն անջատել, ապա կլիներ մի ամսագրի թերթի չափ։ Այն պարունակում է գրեթե 14 միլիարդ նյարդային բջիջներ։ Մինչև այսօր ուղեղը համարվում է ամենամեծ առեղծվածներից մեկը։ Ասում են, որ վերջին 15 տարիների ընթացքում ուղեղի գիտական ուսումնասիրությունը հասել է մոտավորապես 90% արդյունքի։ Թեպետ շատ հարցեր դեռ բաց են մնում։ Անկասկած, ուղեղը չբացահայտված գաղտնիք է, այլ աղբյուրների համաձայն, մարդն իր ամբողջ կյանքի ընթացքում օգտագործում է իր ուղեղի կարողության մի փոքր մասը, օրինակ Գյոթեն 0.4%, Էյնշտեյնը 0.6%։ Պատմությունը չի հիշատակում մեկին, որ կարողացել է օգտագործել իր ուղեղի կարողության 1%-ը։ Ակնհայտ է, որ Աստված մարդուն շնորհել է անսահմանափակ մտավոր կարողություններով, այնինչ մենք չենք օգտագործում այն, ինչի թույլատվությունը ունենք։ Եթե Սուրբ Հոգու օգնությամբ կարողանայինք գործածել մեր ողջ ներուժը, մեր առջև կբացվեր մի նոր, աներևակայելի աշխարհ։ Ամերիկացիները և եվրոպացիները տարբերվում են մեզանից։ Նրանք ապրում են այնպիսի երկրներում, որտեղ քրիստոնեությունը հեղինակություն է վայելում։ Նրանք միմյանց մշակութային մարտահրավերներ են նետում և փորձում հաղթահարել դրանք։ Նրանք կատարել են շուրջերկրյա ճանապարհորդություններ, բացահայտել նոր երկրներ և ավտոմեքենայի ու ինքնաթիռի ստեղծմամբ հարմարավետության նոր մակարդակ ապահովելով ողջ աշխարհի համար։ Կորեայում կառուցված շատ դպրոցներ, հիվանդանոցներ, մանկապարտեզներ, վերականգնողական կենտրոններ արդյունքն են արևմուտքից եկած հավատացյալ մարդկանց օգնության և հավատքի։ Անվիճելի է, որ խորքային գործոնները, որոնք ունակ են բարելավելու մարդկանց կյանքը և օգնում են հաղթահարել տարբեր իրավիճակներ, հիմնված են Աստծո հանդեպ ունեցած հավատքի վրա։ Հաջողակ կյանք ունենալու համար մենք պետք է ունենանք վճռական վստահություն, որ ես կարող եմ սա անել։ Խոսքը թե ֆիզիկական, թե հոգևոր կյանքի մասին է։
Շատերը սխալմամբ կարծում են, որ հույսը, որով ապրում են, հավասարազոր է հավատքին։ Եթե միայն հարուստ լինեի, եթե միայն ինձ մոտ ստացվեր, եթե միայն կարողանայի Աստծո համար հզոր գործեր անել։ Նման օրինակ մտքեր, որոնք ուղեկցում են եթեներով, պարզապես մարդկային ցանկություններն են։ Դրանք հավատքի իրականացում չեն։ Փիլիպեցիների 4:13-ում կարդում ենք Պողոս առաքյալի խոսքերը. «Ես կարող եմ ամեն ինչ անել Քրիստոսի միջոցով, որ զորացնում է ինձ»։ Հավատքի խոսքը հետևյալն է. ես կարող եմ անել։ Եթե դուք հանձնարարությունը համարում եք իրականանալի, կկարողանաք նաև ձեռնարկել իրականացման համար անհրաժեշտ քայլերը։ Եթե դուք որևէ իրավիճակ համարում եք անելանելի, ապա շուտով կբացահայտեք, որ ոչ մի հնարավոր ելք չկա։ Սա հոգևոր աշխարհն է, որն իր իրականացումը գտնում է ֆիզիկական և մտային աշխարհում։ Հավատքով ենք հասկանում, որ աշխարհներն Աստծո խոսքով ձևավորվեցին, այնպես որ այն բաները, որ տեսնվում են, չեն եղել դրանցից, որ երևում են։ Այն մասին կարդում ենք Եբրայեցիների 11:3-ում. երբ մեր հոգին, սնվելով անտեսանելի արքայությունից, վստահությամբ հռչակում է, սա հնարավոր է անել, մենք ստանում ենք հայտնություն և իմաստություն, իրականություն դարձնելու այն։ Ավելին, Սուրբ Հոգին օգնում է մեզ։ Իսկ եթե ասում ենք հնարավոր չէ, հոգևոր կյանքը միանգամից փոխվում է, և մենք չենք կարողանում իրագործել մեր ցանկությունը։ Մտածեք հաջողության մասին։ Ես ամեն օր մտածում եմ Կորեայում և ամբողջ աշխարհում ավետարանչություն անելու մասին։ Ես միշտ մտածել եմ, որ այսպիսի գործերն իրատեսական է։ Այսպես մեր ինտերնետային ծառայությունը ավետարանի բարի լուրը տարածում է ողջ աշխարհով մեկ։ Բացի դրանից, ես երազանք ունեի Կորեայում ավետարանչության ծառայության մակարդակի բարձրացման համար 10 տարում հիմնել 500 եկեղեցի։ Ինձ ասացին, որ դա հնարավոր չէ։ Այնուամենայնիվ, Սուրբ Հոգին ինձ վստահություն տվեց։ Ես սկսեցի միջոցներ փնտրել և իրականացնել երազանքս։ Կարևոր չէ, թե ինչ բարդությունների առաջ եք կանգնելու։ Ասացեք ինքներդ ձեզ, ես կարող եմ սա հաղթահարել։ Շարունակեք մտածել հաջողության մասին։ Միայն այս պարագայում դուք կհասնեք հաջողության։ Բայց եթե մտածում եք, իսկ միգուցե ես ձախողվեմ, դուք իսկապես կձախողվեք։ Անհաջողության վախը անհաջողություն կբերի։ Ես չգիտեմ մեկին, ով սովորեցնի անհաջողության մասին ու հաջողություն գտնի կյանքում։ Հնարավոր է նաև, որ հաջողության մասին մտածելով անգամ որոշակի անհաջողություններ ունենաք։ Սրանից շատերի հավատքը թուլանում է։ Ես հաջողության մասին էի մտածում, ինչու անհաջողության առաջ կանգնեցի։ Մի երեց անշարժ գույքի համար տարվող դատական գործընթացի էր մասնակցում։ Նա աղոթեց Աստծուն և օգնություն խնդրեց։ Նա վստահ էր, որ գործը հաջողությամբ կպսակվի։ Նա վստահ կանգնեց դատավորի առաջ։ Ցավոք դատավորի կայացրած վճիռն իր օգտին չէր։ Հիասթափված երեցն ասաց. «Եթե Աստված կենդանի է, ինչպես կարողացավ նման բան թույլ տալ»։ Նրա հավատքը խիստ տկարացավ։ Ինչու այս մարդը պարտվեց, չէ՞ որ աղոթել էր և հավատում էր հաջողությանը։ Երբ դուք կրթություն եք ստանում, ապա վճարում եք կրթության համար։ Առաջին դասարանից մինչև համալսարան ավարտելը, անկախ ձեր ընտրած առարկաներից և մասնագիտությունից, դուք պետք է վճարեք ձեր ուսման համար։ Նույնը վերաբերվում է հասարակական կյանքին։ Ցանկացած հասարակությունում տեղ զբաղեցնելու համար գին է պահանջվում։ Երբ մարդիկ հազարավոր դոլարներ են ներդնում ինչ-որ գործի մեջ և հաջողության չեն հասնում, ցավում են իրենց կորցրած գումարի համար։ Մեծ գումարներ ծախսելով որևէ դատական գործի վարման կամ իրենց պաշտպանության համար և չշահելով դատը, մարդիկ մտածում են, որ կորուստ են ունեցել, և կորուստը գումարն է, սակայն այդպես չէ, այդ գումարը ինչ-որ բան սովորելու գինն է, որն ընդունակ է ավելի մեծ հաջողություն բերելու, որտեղ էլ որ լինենք, հասարակության մեջ, տանը թե եկեղեցում, եթե վախենում ենք վճարել սովորելու գինը անհաջողության տեսքով, երբեք հաջողության չենք հասնի։ Թեպետ պարտությունները դառը փորձություններ են, կարող են առաջնորդել և ճանապարհ բացել մեր հաջողությունների համար։ Անհաջողություններից հուսահատվելու փոխարեն նայեք դրան դրական կողմից։
Այսպիսի փորձին պետք է վերաբերվել որպես գին, որը պետք է վճարել հաջողության հասնելու համար։ Պարտությանը պետք է նայել որպես ապագա հաջողության մի մաս։ Որևէ այլ բանի մասին մի մտածեք, միայն ձեզ սպասվելիք հաջողության։ Մտածեք եւ խոսեք միայն հաղթանակի մասին։ Երազեք հաջողության մասին, մտածեք հաղթանակի մասին եւ հաղթական կյանք ապրեք։ Միգուցե ես պարտվեմ, միգուցե ձախողվեմ։ Եթե այսպես եք մտածում, ձեր առաջ դրված նպատակին հասնելու ուժ չեք ունենա։ Չի կարելի վախենալ անհաջողությունից։ Մտածեք միայն հաջողության մասին։ Եվ մի շատ կարևոր հանգամանք՝ ձեր հաջողությունը պետք է ծառայի Քրիստոսի փառքի համար։ Մեծ նպատակ ունեցեք։ Երբ երեխա էի, շատ էի լսում մեծահասակներից հետևյալը. երբ ինչ-որ գործ ես ձեռնարկում, մոտեցիր դրան վագրի դիրքից, այս պարագայում գործն անպայման ավարտին կհասցնես, թեկուզ եւ արդեն կատվի դիրքից։ Բայց եթե հենց սկզբից դու քեզ պահես կատվի նման, ապա արդյունքը շատ տխուր կլինի, քանի որ այն ինչին կհասնես, ընդհանրապես կատվի փշրանքները կլինեն։ Ինձ սովորեցրել են նշաձողը բարձր դնել։ Աստվածաշունչը եւս այդպես է սովորեցնում։ Լայն բաց քո բերանը, եւ ես այն կլցնեմ։ Սաղմոս 81:10։ Իմ ծառայության 46 տարիների ընթացքում ես միշտ մեծ նպատակներ եմ դրել իմ առաջ։ Մեծ նպատակներ ունենալով աղոթել եմ բոլորից շատ, փնտրել եմ հաջողություն տանող ճանապարհը։ Այն իմ մեջ կերտել է անբեկանելի վստահություն, իրականում անկախ նպատակի մեծությունից։ Արդյունքի համար անհրաժեշտ ջանքը նույնն է։ Այդ դեպքում ավելի լավ չէ մեծ նպատակ դնել։ Նայեք հաջողությանը։ Հաջողության հասնելու համար անհրաժեշտ է ձեզ նայել որպես արդեն հաջողության հասած։ Այս սկզբունքը կիրառելի է բոլորի համար, թե քրիստոնյաների, թե անգամ ոչ քրիստոնյաների։ Նրանք, ովքեր հաջողության են հասնում, անգամ հագնվում են հաջողությանը համապատասխան։ Չի նշանակում, որ պետք է կրեք պարտադիր թանկարժեք եւ աչք ծակող հագուստ։ Որպես հաջողակ մարդ, դուք պետք է լինեք միշտ մաքուր եւ կոկիկ, ձեր կեցվածքը, պահվածքը, նույնիսկ խոսքերը պետք է համապատասխանեն հաջողակ մարդու կերպարին։ Այսպիսի վերաբերմունքը պետք է զարգացնել եւ կերտել, քանի որ դուք ընտրյալ սերունդ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, նրան պատկանող ժողովուրդ, որպիսի հռչակեք նրա փառաբանությունները, ով խավարից մեզ իր սքանչելի լույսին կանչեց։ Պետրոս առաջին 2:9։ Հարուստ է այն մարդը, ով իրեն տեսնում է այդպիսին, հաջողակ է այն գործարարը, ով իրեն այդպես է ընդունում։ Հարգարժան է այն մարդը, ով շարունակում է ձգտել այդ կերպարին, ասոցացնում է իրեն այդ կերպարի հետ։ Նա, ով հաջողությանը չի նայում, չի ստանա այն։ Այնպես որ այն բաները, որ տեսնում են, չեն եղել դրանցից, որ երևում են։ Այս մասին կարդում են Եբրայեցիներին 11:3-ում։ Ձեր գիտակցության մեջ պետք է լինի սպասվող հաջողության արտացոլանքը, որը դեռ չի երևում ֆիզիկական աչքով։ Աղոթեք հաջողության ակնկալիքով։ Աստված հաջողության Աստված է, նա երբեք չի ձախողվում։ Նա իմ լույսն է եւ երբեք խավարի մեջ չի եղել։ Աստված երբեք չի հիվանդացել, Աստված միշտ կենդանի է։ Երբ մոտենում եք Աստծուն աղոթքով, պետք է աղոթենք հաջողության սպասումով։ Այն աղոթքը, որի մեջ տրտնջում ենք, ես չգիտեմ ինչ անել, երբեք չի տանի հաջողության։ Տեր Աստված, դու ինձ հետ ես, այդ պատճառով ես հավատում եմ հրաշքի։ Սա է հաջողության տանող աղոթքը։ Արարիչ Աստված կարող է ամեն բան հնարավոր դարձնել, որպեսզի մղենք նրան գործողության վերածել մեր աղոթքները։ Մեր արտահայտությունները պետք է այդպիսին լինեն։ Դիմենք երկրաչափությանը։ Եթե մենք երկու կետով մի ուղիղ անցկացնենք, այդ ուղիղը կպատկանի առաջի չափմանը։ Իսկ երբ գծված են հազարավոր նոր ուղիղներ, ստացվում է հարթություն, որը պատկանում է երկրորդ չափմանը։ Երբ հանդիպեն այդպիսի երկու հարթություններ, ապա դրանք կպատկանեն երրորդ չափմանը։ Առաջի չափումը մաս է կազմում երկրորդ չափմանը, որն էլ իր հերթին մաս է կազմում երրորդ չափման։ Այս սկզբունքն ամենուր կա մեր իրականության մեջ։ Աշխարհը, որի մեջ մենք ապրում ենք, եռաչափ է։ Իսկ ինչն է կառավարում աշխարհը, չորրորդ չափումը, հոգևոր մթնոլորտը, որպեսզի ճիշտ հասկանանք քառաչափ աշխարհը, դիմենք Ծննդոց 1:2 խոսքին։ Եվ երկիրն անձև ու դատարկ էր, եւ խավար կար անդունդի վրա, եւ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։
Բնագրում խոսքը գնում է Աստծո հոգու մասին, որը ինչպես թռչուն սավառնում էր ջրերի վրա։ Այլ խոսքով ասած, Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա, ինչպես թռչունն է թևածում իր բնի վրա։ Այն դեպքում, երբ անձև ու դատարկ երկիրը պատկանում էր երրորդ չափմանը, Սուրբ Հոգին էլ պատկանում է չորրորդ չափմանը։ Երբ Սուրբ Հոգին թագավորում է ջրերի վրա, Աստված խոսք հռչակեց երկրի համար, որն իրականություն դարձավ։ Մենք միշտ պետք է Աստծուն աղոթենք հոգևոր չորրորդ չափման մեջ։ Օ Տեր, ողորմիր այս հիվանդին ու բժշկիր։ Երբ մենք այսպես ենք աղոթում, Սուրբ Հոգին իսկապես բժշկում է։ Աղոթքը Աստծո շինարար ուժի խնդրանք է։ Աղոթքն անձև ու դատարկ իրականության վրա Աստծո չորրորդ հոգևոր չափման կանչն է, որը լույս է բերում եւ կառուցում։ Ձեզ պետք է հաջողության հասնել ձեր պարտականությունների մեջ եւ շարունակել հաջողակ ընթացքը Հիսուս Քրիստոսի մեջ։ Միայն հաջողության մեջ դուք կվայելեք մեծ ուրախություն եւ երջանկություն։ Չեք հոգնի, եթե անգամ ամբողջ գիշեր աշխատել եք։ Հաջողակ մարդիկ ի վիճակի են լուծել բարդ խնդիրներ եւ առանց հոգնելու գնալ ավելի մեծ խնդիրների լուծմանը։ Նրանք խաղաղ են, որպեսզի կարողանան ապրել Քրիստոսի մեջ վստահ, հարգված եւ հաջողակ կյանք։ Դուք նախ պետք է սովորեք մտածել հաջողության մասին։ Ձեր առջև դրեք բարձր նպատակներ եւ ձեզ տեսեք արդեն հաջողված։ Աղոթեք հաջողության ակնկալիքով եւ այն իրականում ձերը կլինի։ Մտքի եւ լեզվի զորությունը։ Մի անգամ առիթ ունեցա նախաճաշելու մի շատ հարգված հայտնի նյարդավիրաբույժի հետ։ Նա կիսվեց ինձ հետ մարդու ուղեղի մասին շատ հետաքրքիր տեղեկատվությամբ։ Հովիվ, պատկերացնում եք, որ հետազոտությունները ցույց են տվել, որ մարդու ուղեղի խոսակցական կենտրոնը գերիշխում է ամբողջ նյարդային համակարգի վրա եւ մեծ ազդեցություն ունի նրա վրա։ Ես այդ մասին արդեն գիտեմ։ Որտեղից գիտեք։ Այդ տվյալները նոր են հրատարակվել։ Այդ մասին ես լսել եմ բժիշկ Հակոբոսից։ Բժիշկ Հակոբոս։ Այո, նա ապրել է 2000 տարի առաջ եւ շատ հայտնի մարդ է եղել։ Նա շատ պարզ բացատրել է լեզվի եւ խոսքի կարեւորությունը։ Մենք այդ մասին կարող ենք կարդալ Հակոբոս 3:1-12 խոսքերում։ Թեկուզ եւ լեզուն փոքր անդամ է, բայց կառավարում է ամբողջ մարմինը։ Բժիշկը շատ զարմացավ եւ սկսեց ներկայացնել իր մասնագիտական գիտելիքներն այդ մասին։ Նրա տեղեկությունների համաձայն ուղեղի խոսակցական կենտրոնը ընդունակ է կառավարել մարմինն այնպես, ինչպես ինքն է ցանկանում, օգտագործելով իր ազդեցությունը։ Նյարդավիրաբույժն ասաց. Երբ մարդն ասում է ես գնալով թուլանում եմ, այդ հաղորդագրությունը փոխանցվում է նրա բոլոր նյարդերին։ Վերջիններս ասում են եկեք պատրաստվենք թուլանալու, մենք պետք է թուլանանք, համաձայն ուղեղի հրահանգի։ Այնուհետև այդ ամենը փոխանցվում է իրականություն եւ նյարդերը պատրաստվում են թուլանալու։ Երբ մարդիկ ասում են ես չեմ կարող այս խնդիրը լուծել, նրանք իսկապես ի վիճակի չեն լինում լուծել այն։ Բոլոր նյարդերը մտնում են այդ հաղորդագրության ազդեցության տակ եւ ասում են ամեն ինչ կարգին է, ուղեղը հրահանգել է չլուծել այդ խնդիրը, ուրեմն մենք չենք կարող զարգացնել մեր ընդունակությունները։ Երբ մարդն ասում է ես արդեն ծեր եմ, պիտանի չեմ այս կամ այն բանն անելու, սա փոխանցվում է նյարդերին, որոնք ասում են մենք արդեն շատ ծեր ենք, ժամանակն է մեռնելու, պատրաստվենք մեռնելու։ Երբ մարդը չի դադարում այս տեսակ խոսքեր խոսելուց, իրականում սկսվում է արագ գնալ դեպի ծերացում եւ ժամանակից շուտ էլ մահանում է։ Բժիշկը շարունակեց իր բացատրությունը. երբեք պետք չէ կորցնել կյանքի ապրելու իմաստը։ Հենց որ մեզ լքում է ապրելու ցանկությունը, մենք սկսում ենք մեզ համոզել, որ արդեն իմաստ չունի ապրել։ Արդյունքում նյարդային համակարգի աշխատունակությունը պակասում է եւ տանում արագ մահվան։ Ես մեծամասամբ համաձայն եմ բժշկի հետ։ Նրա խոսքերն ավելի ամրապնդեցին իմ համոզվածությունն այն բանում, որ դրական խոսքերի հռչակումը մեզ առաջնորդում է հաջողության եւ հաղթանակի։ Հակոբոս 3:3-ում ասվում է, որ նա, ով կարող է լեզուն կառավարել, կարող է կառավարել ամբողջ մարմինը։ Ձեր կյանքը կախված է ձեր արտաբերած խոսքերից։ Եթե դուք շարունակեք տրտնջալ ձեր աղքատությունից, կդառնաք ավելի աղքատ։ Վերջի վերջո դուք կդառնաք աղքատ եւ կհարմարվեք դրա հետ։ Ավելին, դուք կցանկանաք մնալ աղքատության մեջ, բայց եթե դուք սկսեք ձեզ վարժեցնել դրական խոսքերին խոսելուն, ձեր հոգին, շունչը եւ մարմինը մոտիվացիա կունենան պայքարելու եւ հասնելու հաղթանակների։
Կորեացիները հաճախ ասում են. «Ես մեռնում եմ այս շոքից, այն ինձ սպանում է, զզվելի եմ, մեռնել եմ ուզում»։ Լավ է մեռնեմ, ամեն ինչ այնքան վատ է, որ ավելի լավ է մեռնեմ։ Հնարավոր է, որ հենց այս խոսքերի պատճառով, որ կորեացիները 5000 տարի է տառապում են պատերազմներից և կոնֆլիկտներից, պետք է վերջ տալ այս սովորությանը և սկսել դրական արտահայտություններ անել։ Լավ ու դրական խոսքերն ասելը պետք է մեր սովորությունը դառնան։ Եթե ուզում եք փոխվել, պետք է սկսեք խոսքից։ Եթե չեք պատրաստվում փոխել ձեր խոսքի ոճը և բովանդակությունը, չեք կարող հիմնովին փոխվել։ Եթե ուզում եք, որ ձեր երեխաները փոխվեն, նախ պետք է սովորեցնեք նրանց դրական խոսքեր արտաբերել։ Եթե ուզում եք, որ անպատասխանատու և ըմբոստ երիտասարդները դառնան հավասարակշռված և հասուն, ապա նախ պետք է սովորեցնեք նրանց այդպես կոչված նոր լեզու։ Իսկ ինչպես յուրացնել այդ նոր լեզուն։ Աստվածաշնչի շնորհիվ մենք կարող ենք սովորել և տիրապետել աշխարհի ամենալավ լեզվին։ Երբ կարիքի մեջ ենք լինում, Սուրբ Հոգին տալիս է այդ իրավիճակին հաղթող և կենդանացնող խոսքեր։ Նրանց միջոցով մենք մխիթարություն ենք գտնում, հաղթում իրավիճակին և հաջողություն գտնում։ Ամեն օր կարդացեք Աստվածաշունչը և խորհեք կարդացածի շուրջ։ Թող ձեզ ուղղորդի Աստվածաշնչի լեզուն, օգտագործեք հավատքի լեզուն։ Ձեր գիտակցությունը լցրեք պտղաբեր, զարգացնող, դրական, արարող և հաղթական խոսքերով։ Այսպես անելով դուք կկանգնեք մեծ հաջողության տանող հաղթական ճանապարհի վրա։ Հավատքի էներգիան։ Եբրայեցիների 11:1-ում կարդում ենք, որ հավատքը հուսացած բաների հաստատումն է և չերևացող բաների ապացույցը։ Հավատքը հուսացած բաների հաստատումն է։ Հավատքը կարելի է ասել ակնկալվող բանի իրականացումն է։ Հունարենում օգտագործված է հիպոստասիս բառը, որը նշանակում է ֆունդամենտ, հիմք։ Ունի նաև երկրորդ նշանակությունը, այն է սեփականության վկայական։ Այլ կերպ ասած, հավատքն այն հիմքն է, որի վրա կառուցում ենք մեր նպատակները և ցանկությունները։ Փխրուն հիմքը չի կարող հուսալի լինել։ Նմանատիպ թույլ ու տկար հավատքի վրա չենք կարող հաջողակ կյանք կառուցել։ Հավատքը նման է սեփականության իրավունքով մեզ պատկանող որևէ բանի։ Ինչ է իրենից ներկայացնում վկայականը։ Վկայականը փաստաթղթերի մի փաթեթ է, որը փաստում է, որ որևէ հողատարածք կամ անշարժ գույք պատկանում է մեզ և մեր տիրապետության տակ է։ Ուստի երբ ինչ-որ բանի համար հույս ունենք և ջերմ եռանդորեն աղոթում ենք դրա համար, սրտում վստահություն ունենալով, մենք կարծես ստանում ենք հավաստագիրը։ Ահա թե որն է մեր հավատքի հաստատությունը։ Թեպետ ֆիզիկական աշխարհում այն դեռևս չի երևում, ապագան էլ անորոշ է թվում, հավատքի ուժը սկսում է գործել ձեր մեջ, մղում մտածել, որ այն արդեն կատարվել է, և մենք դառնում ենք հավատքի մարդիկ։ Հավատքը հուսացած բաների հաստատությունն է։ Հավատքը վկայություն է այն բանի, որ դեռ չի երևում։ Երբ մեր սրտում մարմնավորում ենք մեր երազանքները, հաստատում ենք հուսացած բաները, մենք այնքան վստահ ենք, որ կարծես արդեն տեսնում և լսում ենք, ահա թե որն է հավատքը։ Եթե մենք այսպիսի հավատք ունենք, Հիսուսն օրհնում է մեզ ասելով. «Ձեր հավատքի պես ձեզ լինի, ամեն բան հնարավոր է հավատացողին»։ Իրականում, երբ աղոթում ենք, դեռ ոչինչ չի երևում, բայց զգում ենք, որ դրանք արդեն կան, ուրեմն ճիշտ ճանապարհին ենք։ Այդ պահից սկսած ամեն բան հնարավոր է դառնում։ Միասին կարդանք Մարկոս 9:23 խոսքը։ Հիսուսը նրան ասաց. «Եթե կարող ես հավատալ, ամեն ինչ հնարավոր է նրա համար, որ հավատում է»։ Հավատքը Սուրբ Հոգու էներգիան է։ Հենց որ ձեր մեջ երևում է հավատքը, դուք պետք է ձեր շրթունքներով դավանեք և դնեք գործողության մեջ։ Օրինակ, երբ դուք վստահություն եք զգում ձեր ներսում, որ աղոթքով բժշկություն եք ստանում երկարատև հիվանդությունից, պետք է անմիջապես հռչակեք հավատքով. «Ես բժշկված եմ, ես առողջ եմ, հիվանդությունը, խաբեությունը, որ ես հիվանդ եմ, արդեն անցյալում են»։ Ինչ հիմքի վրա են արվում այս արտահայտությունները։ Սրանք մեր խոստումներն են Աստծուց տրված։ Եսայի 53:5-ում կարդում ենք. «Բայց նա մեր մեղքերի համար վիրավորվեց և մեր անօրինությունների համար հարվածվեց։ Մեր խաղաղության պատիժը նրա վրա եղավ, և նրա վերքերով մենք բժշկվեցինք»։ Մարկոս 11:24-ում. «Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ինչ որ աղոթք անելով խնդրենք, հավատացեք, թե կառնեք,
եւ կլինի ձեզ։ Հիսուսը խոսվեց, որ ես ողջ ու առողջ լինեմ։ Ես չպետք է տառապեմ, ես կատարյալ առողջ եմ։ Երբ մենք դավանում ենք Աստծո խոստումները, հավատք ենք ձեռք բերում։ Սուրբ Հոգին մեզ լցնում է բժշկարար զորությամբ եւ մենք տեսնում ենք, թե ինչպես է հիվանդությունը նահանջում։ Երբեմն չնայած հավատքին, որ ունենք Աստծո խոստումների վրա, ասում ենք. «Ուր է թե բժշկված եմ, ես դեռ հիվանդ եմ»։ Այդ դեպքում հավատքը զորություն չի ունենա գործելու։ Պետք է լեզվով դավանեք, հռչակեք, որ բժշկված եք, որպեսզի հավատքը վերածվի գործողության, այլապես մենք չենք ստանա Աստծո հրաշքը։ Նույնը վերաբերվում է նաև մեր կյանքի տարբեր խնդիրներին։ Մշտապես աղոթելով, տասանորդ, զոհաբերություն տալով, խոստումները հռչակելով, մենք համոզվում ենք, որ Աստված հարստացնում է մեր կյանքը, օրհնում եւ լուծում մեր խնդիրները։ Դրա համար մնալով հավատքի մեջ, մենք պետք է դավանենք, հռչակենք, արձակենք հավատքի էներգիան։ Ինչ է ասում մեր այս մասին Սուրբ Գիրքը։ Մատթեոս 18:18 Ճշմարիտ ասում եմ ձեզ, ինչ որ երկրի վրա կապեք, երկնքում էլ կապված կլինի, եւ ինչ որ երկրի վրա կարձակեք, երկնքում էլ արձակված կլինի։ Հունարեն բնագրի մեջ այս բառն օգտագործված է անցյալ ժամանակով, այսինքն ոչ թե ապագայում է կատարվելու, այլ արդեն կատարվել է։ Ես օրհնված եմ, ես բժշկված եմ Քրիստոսի մեջ, ես հաղթող եմ։ Այսպիսի դրական հռչակումը բերում է Աստծո օրհնությունը եւ հրաշքները մեր կյանքերի մեջ շատ կարճ ժամանակում։ Հավատքը համոզմունքի եւ խոսքի միությունն է։ Այսօր շատ մարդիկ հավատքի մեջ պարտություն են ունենում, որովհետեւ իրենց խոսքերը տարբերվում են իրենց համոզմունքներից։ Գտնվելով եկեղեցում, կարծում են, թե իրենց հավատքն այնքան զորավոր է, որ կարող են լեռներ շարժել։ Սակայն եկեղեցու դռներից դուրս գալով վերադառնում են իրենց բացասական մտքերին եւ խոսքերին եւ պաշտամունքի ընթացքում ստացած ողջ պոտենցիալը դառնում է անպիտան եւ վերանում է։ Ցանկանում եք, որ ձեր հավատքը աճի եւ բարգավաճումը չդադարի, դուք պետք է հավատաք, որ ընդունակ եք հասնելու մեծ փոփոխությունների, թե անձնական եւ թե ընտանեկան եւ թե գործնական ոլորտներում։ Եթե դուք ունեք այդպիսի խորը համոզմունք, այդ դեպքում ձեր կյանքում իսկապես կլինեն մեծ փոփոխություններ եւ հրաշքներ։ Խոսքերում եւ աղոթքներում դուք պետք է դավանեք հզոր հավատք։ Դա կբերի մեծ փոփոխություններ ձեր կյանքի շատ պարագաների եւ ձեր կոչման մեջ։ Սուրբ գրքում կարելի է գտնել այդպիսի խոստումներ։ Երկրորդ Օրինաց 28:12-14 Տերն իր բարության գանձը, այսինքն երկինքը, կբացի քեզ համար, որպեսզի իր ժամանակին անձրև տա քո երկրին եւ օրհնի քո ձեռքի բոլոր գործերը։ Դու փող կտաս շատ ազգերի, բայց ինքդ փող չես առնի։ Տերը քեզ կդարձնի գլուխ եւ ոչ թե պոչ։ Դու միշտ վերևում կլինես եւ ներքևում չես լինի։ Եթե հնազանդվես քո Տեր Աստծո պատվիրաններին, որոնք ես այսօր պատվիրում եմ քեզ, որ պահես ու կատարես, եւ աճ կամ ձախ չշեղվես այն բոլոր խոսքերից, որոնք այսօր պատվիրում եմ քեզ, չգնաս օտար աստվածների ետևից, ծառայելու համար նրանց։ Բռնեք այս խոստումը ձեր անձնական կյանքում, տանը, աշխատավայրում եւ դուք կվկայեք գրված խոստումները երկրորդ Օրինաց 28։ Շնորհիվ ձեր դավանանքի ձեր հավատքը կդառնա ուժեղ եւ հաղթական։ Հավատքը տեսանելի է։ Լեռնագնացը, որ բարձրանում էր լեռը, սայթակում է եւ սկսում ընկնել։ Նա կառչում է մի փոքր ճյուղից եւ սարսափահար ճչում. «Ով կա այստեղ, օգնեցեք»։ Այդ պահին լսում է ինչ-որ մեկի ձայնը. «Ես այստեղ եմ, քո կողքին, ես քո Աստվածն եմ»։ «Ես այնքան ուրախ եմ, որ դու այստեղ ես, Աստված, օգնիր ինձ, խնդրում եմ»։ Մինչ քեզ օգնելը ուզում եմ ճշտել, թե դու իսկապես հավատում ես ինձ։ Իհարկե Աստված, հավատում եմ, ամեն կիրակի գնում եմ եկեղեցի, նույնիսկ ծառայություն եմ անում քեզ իմ կամքով։ Լավ, ուրեմն բաց թող ճյուղը, որից բռնել ես։ Ինչ։ Եթե դու իսկապես հավատում ես ինձ, թող ճյուղը։ Մարդը խորը մտածեց եւ ճչաց. այստեղ ուրիշ մարդ կա։ Հավատքը պետք է տեսանելի լինի այն, որ դուք կարող եք գեղեցիկ խոսքերով խոսել հավատքի մասին։ Դեռ չի նշանակում, որ հավատք ունեք։ Հավատքն ընդունակ է տեսնելու այն, ինչը դեռ չի երևում։ Հավատքը կամքի դրսևորումն է, որոշում, որը հայտնվում է մեր արած ամեն ինչում։ Գործերի շնորհիվ մեր հավատքը դառնում է տեսանելի։ Սուրբ գրքում բոլոր հրաշքների մեջ մի ընդհանուր կապ կա։ Հիսուսը նախքան որևէ մեկին բժշկելը ուզում էր տեսնել նրա հավատքը։
Մի անգամ Հիսուսը Պետրոսի զոքանչի տանն էր։ Իմանալով, որ այնտեղ է, շատերը հավաքվեցին։ Տունը եւ բակը լիքն էր մարդկանցով։ Նրանց մեջ կար մեկը, ով երկար տարիներ հաշմանդամ էր։ Նա չէր կարողանում քայլել։ Նրան ընկերներն էին բերել անկողնով։ Դժբախտաբար բազմության պատճառով չէին կարողանում մոտենալ Հիսուսին, բայց հավատում էին, որ Հիսուսը կբժշկի իրենց ընկերոջը, եթե կարողանան մոտենալ։ Ընկերները որոշեցին քանդել առաստաղը։ Դա դուր չէր գալիս ներկաներին, նրանք դժգոհում էին, որ հող եւ փոշի է թափվում առաստաղից, բայց ընկերները համառորեն շարունակում էին քանդել։ Վերջապես նրանք կարողացան իրենց ընկերոջը պարաններով ցած իջեցնել Հիսուսի առաջ։ Ինչ տեսավ Հիսուսն այս կատարվածի մեջ։ Ղուկաս 5:20-ում կարդում ենք. Եվ նա նրանց հավատքը տեսնելով նրան ասեց. Ով մարդ, քո մեղքերը թողված լինեն քեզ։ Հենց որ Հիսուսը հրամայեց հիվանդին, նա իսկույն վեր կացավ։ Սուրբ գրքում ավելի խորը հավատքի մի օրինակ կա։ Պողոսը քարոզելով Լյուստրիայում տեսավ ի ծնե կաղ մեկին։ Վերջինս լցված էր բժշկվելու հավատքով, Պողոսը հրամայեց ուղիղ կանգնիր քո ոտքերի վրա։ Մարդն անմիջապես կանգնեց եւ հրաշքը տեղի ունեցավ։ Այսպիսով նախքան հրաշք անելը Աստված տեսնում է հավատքը։ Այս մասին գրված է Հակոբոսի ուղերձում։ Այդպես էլ հավատքը, եթե գործ չունի, մեռած է։ Աստծո հրաշքները հիմնված են տեսանելի հավատքի վրա։